Շինարարության եւ բարեկարգման վարչությանը զգողական 37 զեկուցել մայրաքաղաքի թվով 9 գետնանցումում եւ Թայրովի փողոցից հաղթանակ կամուրջ բարձրացող աստիճաններին վերելակներ տեղադրելու աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ հայտնում է, որ թվով 9 գետնանցումներից Փակշուկայի հարևանությամբ եւ Կամոյի դպրոցի հարևանությամբ գտնվող գետնանցումներում արդեն իսկ տեղադրված են վերելակներ, Կամոյի դպրոցի հարևանությամբ գտնվող գետնանցման վերելակը փորձարկված է եւ մոտ օրերս կհանձնվի շահագործման։ Տեղեկացնեմ, որ այսօր սկսում են Կոմիտասի Շուկայի հարևանությամբ գտնվող գետնանցումում վերելակների տեղադրման աշխատանքները։ Միաժամանակ հայտնում եմ, որ վերելակներ տեղադրելու նախապատրաստական աշխատանքներ են ընթանում հետևյալ հասցեներում. Կիլիկի ավտոկայանի հարևանությամբ գտնվող գետնանցում, Գարեգի Նժդեի փողոց, վարչական շենքի, ադմինիստրատիվ շենքի հարևանությամբ գտնվող գետնանցում և հաղթանակ զբոսայգու հարևանությամբ գտնվող գետնանցում։ Այսքանը շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Գեղամյան, աշխատում են բոլորը, որոնք որ տեղադրվել են։ Պարոն քաղաքապետ, Փակշուկայի հարևանությամբ եղել են մի քանի անգամ անսարքություններ, որոնք մեկ օրվա կտրվածքով վերականգնվել են։ Իսկ պատճառը որն է անսարքությունների, ֆիզիկապես վնասվում են այդ վերելակները, ի՞նչ է լինում։ Դեպք է եղել, որ ֆիզիկապես վնասել են, դեպք է եղել ուղղակի ոչ ճիշտ օգտագործման կանոններով օգտագործելուց կանգնվել է, այսպես ասած, վերելակը, բայց ուղղել են, արդեն շտվել է։ Կարծում եմ մի փոքր ավելի երկարաժամկետ ինչ-որ լուծում է պետք, որ սպասարկումը մեկ տարվա ժամկետը որ անցնի, հետո ինչ-որ մեկը պետք այնուամենայնիվ սպասարկի այդ վերելակները, դա նշանակում է, որ կամ մենք ծառայություն պետք է գնենք, որը որ ենթադրում է առհասարակ այդ գետնանցումները մաքուր պահել, վերահսկել և այդ վերելակներին հետևել, կամ միգուցե ինչ-որ մի տրամաբանությամբ, այսպես ասած, մասնավոր համայնք համագործակցության տրամաբանությամբ, բայց այդտեղ էլ չդարձնենք էլի տենց բուտկաների շարք, այսինքն այդտեղ պարոն Հովանիսյան երեւ պարոն Փամբուխչյանի հետ դուք երկուսով քննարկեք, մի հատ հասկանանք ինչ լուծում կարող ենք ունենալ գետնանցումների սպասարկման հետ կապված։ Ամենամինիմալ լուծումը կարծում եմ այն է, որ մենք ուղղակի պատվիրակենք որևէ մեկին ծառայություն մատուցել մեզ, տեսանկարանող սարքավորումներ դնել և պատասխանատվությունը դնել այդ ընկերության վրա, դա կարծում եմ ամենա մատչելի տարբերակը կլինի, նաև ենթադրվում է, որ այս տեսակ վերելակները, հաշվանդամություն ունեցող անձանց տեղաշարժն ապահող վերելակները պետք է իրենք սպասարկեն։ Շնորհակալ։ Պարոն քաղաքապետի, եթե թույլ կտաք ավելացնել, որ տեղադրելուց հետո տեսահասկման սարքեր ենք տեղադրում այդ վայրերում։ Ով է, ում վերահսկողության տակ այդ տեսահասկման սարքերը։ Ներկապահին սպասարկող ընկերության, բայց տրամադրել։ Բայց ինչ-որ մի փուլում այդ սպասարկող ընկերության պարտավորության ժամկետը սպառվելու է, այսինքն ամսախ կյանք չի սպասարկելու, հետևապես պետք է մի քիչ ավելի երկարաժամկետ լուծում գտնել։